Ինչ ասո հաբերում իր կյանքում ծանրորդը մտնելով պրոֆեսիոնալ սպորտ։ Իմ ամբողջ կյանքում երևի շնորհակալ կլինեմ իմ ծանրամարտին, որովհետև եթե այդ սպորտաձևով ես չզբաղվեի, ես հիմա հաշմանդամ կմնայի։ Աշխարհի չեմպիոն դարձակ, հետո էլի եկաք սկսեցիք պարապել, որ Եվրոպայի չեմպիոն դառնաք։ Հետո էլի միհատել, որ Եվրոպայի չեմպիոն։ Շատ կարևոր է սպորտի ճիշտ ժամանակին թողնելը։ Կարո՞ս մեկ ընտանիքը պետք է աջակցի, որպեսզի ակին էլ կայանա իր կարիերան։ Դուք ձեր ընտանիքում ունեիք այդ աջակցությունը։ Իմ անձնական կյանքի հետ կապված ես մենակ մի բան կասեմ, այդ աջակցությունը չեմ ունեցել։ Կերպարից դուրս, հոկտեմբերի 10-ին, 20-ից 20-ին, առաջինով։